Բարձրագույն դատական խորհուրդն այսօր որոշում է կայացրել Ռուբեն Վարդազարյանի լիազորությունները էական կարգապահական խախտման հիմքով դադարեցնել։ Օրերս Բարձրագույն դատական խորհրդի լիազորությունները կասեցված նախագահ Ռուբեն Վարդազարյանը լրագրողների հետ հանդիպմանը բացառիկ ձայնագրություններ հրապարակել իր Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պարտականությունները կատարող Գագիկ Ջահանգիրյանի ու Բարձրագույն դատական խորհրդի անդամ Ստեփան Միքայելյանի 2021 թվականի փետրվարի 20-ին տեղի ունեցած զրույցից։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Հայաստանում ԱՄՆ դեսպանի թեկնածու է առաջադրել Քրիստինա Քվինին։ Քվինը 2020 թվականից եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնակատարը Ուկրաինայում։ ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանի պաշտոնը ստանձնել է 2019 թվականին։ Կկանոնակարգվի Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու, Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը դադարեցնելու, այդ թվում երեխաների Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը դադարեցնելու համար նախատեսված փաստաթղթերը ներկայացնելու քննարկելու ընթացակարգերը։ Պարզեցվել է նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու կամ դադարեցնելու համար անձանց կողմից լրացվող հարցաթերթիկների ձևերը, քանի որ դրանցով պահանջվող տեղեկատվության մեծ մասի անհրաժեշտությունը բացակայում է և պրակտիկայում որևէ կերպ չի ազդում գործի ելքի վրա։ Հայաստանի Հանրապետության Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանը հունիսի 12-ից 15-ը պաշտոնական այցով եղել է Ֆրանսիայի Հանրապետությունում։ Նախարար Ռոբերտ Խաչատրյանը այցելել է աշխարհի ամենամեծ ստարտափ Cluster Station F ընկերություն, հանդիպել ռազմավարական ծրագրերի և հաղորդակցության բաժնի ղեկավար Գրեգորի Մարտինեսի հետ։ Քննարկվել են նորարարության, տնտեսական հզորացման, նորաստեղծ էկոհամակարգերի աճին և արդյունավետության խթանման ուղղված մի շարք հարցեր։ Միաժամանակ ընդգծվել է երկու պետությունների ձեռնարկությունների միջև գործընկերային կապերի հաստատման, համագործակցության, ինչպես նաև փոխճանաչելիության մակարդակի բարձրացման նպատակով փոխայցելությունների կազմակերպման անհրաժեշտությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանում 120 միլիոն դոլարի ներդրում կիրականացնի։ Զարգացման ուղղված համագործակցության դրամաշնորային համաձայնագրի նպատակն է աջակցել Հայաստանի ժողովրդավարության և տնտեսական կայունության ամրապնդման ուղղված բարեփոխումների գործընթացում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ընդհանուր նախատեսված ներդրումը նպատակներին հասնելու համար կազմում է 120 միլիոն դոլար, որը կհատկացվի մասնաբաժիններով։ Միջազգային զարգացման գործակալությունը նախատեսում է բաշխել իր ընդհանուր ներդրում նպատակների միջև հետևյալ կերպ 68.565.000 դոլար ժողովրդավարության խթանման համար և 51.435.000 դոլար տնտեսական անվտանգության բարելավման համար։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը պարզաբանել է, թե ինչ գործընթաց է սպասվում պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանի падգամավորական մանդատը վայր դնելուց հետո։ Եթե լիազորությունները դադարեցվում են, ապա մանդատը փոխանցվում է տվյալ ցուցակի հերթական հաջորդ թեկնածուին։ Եթե հերթական հաջորդ թեկնածուն սահմանված կարգով ներկայացնում է ինքնաբացարկ, ապա մանդատը փոխանցվում է հաջորդ թեկնածուին, որն ինքնաբացարկ չի ներկայացրել։ Հետևաբար խմբակցությունը, որն ազգային ժողովում արդեն ունի անվանում, հանդես է գալիս այդ անվանումը պահպանվում է։ FlyOne Armenia հայկական առաջին ազգային ավիաընկերությունը ավիացիոն շուկամուտ գործելուց ավելի քան 6 ամիս անց արդեն տեղափոխել է 100 000 ուղևոր։ Ավիաընկերության առաջին չվերթը տեղի է ունեցել 2021 թվականի դեկտեմբերի 18-ին։ Ընկերությունն արդեն իսկ թռիչքներ է իրականացնում դեպի Եվրոպայի ու Ռուսաստանի Դաշնության և Մերձավոր Արևելքի քաղաքներ, մասնավորապես Մոսկվա, Սոչի, Լիոն, Փարիզ, Ստամբուլ, Բեյրութ և Թբիլիսի։